Գևորգ Պապոյան, շնորհակալություն, պարոն Սարգսյան, երկու հարցում եմ։ Առաջինը շատ կարճ պատասխան եմ ակնկալում, արդյոք 75.43 միլիոն խորանարդը, որը գնահատվել է որպես պակասուրդ, որի 54 միլիոն խորանարդը, որը պակասուրդն է գնահատվել, որովհետև 116 միլիոն փաստացի հրազդանից ենք վերցնում, բայց 170 պլանավորվում էր, և այս պարագայում մեր 54 միլիոնը, եթե մենք լրացնում ենք, և լրացնում ենք նաև ընդհանուր 75 միլիոն ենք ավել վերցնում, այսինքն ճիշտ եմ հասկանում, որ մենք պոմպակայաններից էլ ենք քիչ վերցնելու, Մղջանի պոմպակայանից օրինակ, թե այնուամենայնիվ այստեղից էլ ենք շարունակելու վերցնել, և որովհետև ձեր հիմնավորման մեջ նաև գրված է, որ էլեկտրոէներգիա լրացուցիչ 450 միլիոն դրամ ծախս պետք է կատարենք այդ պոմպակայաններից լրացուցիչ ջրառ առնելու հետ կապված։ Սա մեկ, և երկրորդ հարցը, կառավարության շապատներ առաջ կառավարության նիստում վարչապետը ըստ էության նաև քննարկման դրեց հետևյալ հարցը, որ նման խնդիրներ ժամանակի ընթացքում հաճախ կարող են տեղի ունենալ, և սրա լուծումը ոչ թե Սևանալեջից ավելյալ ջրառը պետք է լինի, այլ ջրախնայողական համակարգերը, այդ թվում կաթիլային ոռոգման համակարգերը, դե հասկանալի է, պրակտիկայում այս կարճ ժամանակում հնարավոր չէ որևէ գործնական քայլ ձեռնարկել, բայց այս ընթացքում որևէ ռազմավարության շուրջ աշխատանք տարվել է, որպեսզի մենք ըստ էության կաթիլային ոռոգման հնարավորինս շուտ անցնենք։ Շնորհակալություն, պարոն Պապոյան, առաջի հարցին ձեր անդրադառնամ, մեր ընդհանուր դեֆիցիտը, պարոն Պապոյան, ոչ թե 75 միլիոն մետր խորանարդ է, այլ ընդհանուր դեֆիցիտը 97 միլիոն մետր խորանարդ է, այսինքն մենք 22.1 միլիոն մետր խորանարդ է կարտադրենք և կմատակարարենք ջրօգտագործողին Մղջյանի և Ռանչպարի պոմպակայաններով, իսկ մնացած դեֆիցիտը 75 միլիոն մետր խորանարդ դեֆիցիտը կլրացնենք Սևանում։ Հա, երկրորդ հարցի հետ կապված, հայեցակարգը մշակվում է առաջիկայում կներկայացնենք կառավարությանը, և ասեմ, որ ջրային կոմիտեն ծրագիր է ներկայացրել, որ մինչև 3 հեկտար հող ունեցողները, ովքեր որ կվերափոխեն իրենց համակարգերը կաթիլային ոռոգման, կազատվեն ոռոգման վարձավճարներից։ Շնորհակալություն։ Արձագանք մեկ, պարոն Պապոյան։ Շատ լավ, ես որքան տեղյակ եմ, այս լուծումը, ձեր նշած լուծումը ավելի վաղ էր եղել, քան վարչապետի այդ դիտարկումը կառավարության նիստի ժամանակ, ուզում եմ իմանալ դրանից հետո մենք այլ ծրագրերի շուրջ սկսել ենք մտածել, թե ոչ, այսինքն ունենք ինչ-որ գաղափարներ, ապագայում լինելու են, թե այս մի ծրագիրն է և այլ բան չի լինելու, կարծում եմ, որ նաև վարչապետի խոսքից փխում էր, որ պետք է նոր ծրագրեր ներկայացնենք, որպեսզի ապագայում այդպեսի խնդիրներ չլիներ, և մեկ վերջնական ճշտող հարց, մենք կարող ենք այստեղից մեր գյուղատնտեսական տնտեսություններին խոստանալ, որ այս լրացուցիչ ջրառը լինելու պարագայում նրանք ըստ էության ջրի խնդիր չեն ունենա։ Խոսքը վերաբերվում է 31.4000 հեկտար հողատարածք մշակող մեր քաղաքացիներին։ Շնորհակալություն, կգամ վերջին հարցից, այո, սա նշանակում է, որ ուղիղ դա այնքան պակասորդն է, որը որ մենք պլանավորել էինք և կարողանալու ենք ջրամատակարում իրականացնենք, և այդ 31.4000 հեկտար ոռոգելի տարածքները ջրի խնդիր չեն ունենա։ Իսկ մյուս հարցի հետ կապված, պարոն Պապոյան, մենք կառավարությունից ունենք հանձնարարական, և այդ հանձնարարականով արդեն իսկ կազմել ենք առաջնահերթության ջրամբարների ցանկը, որոնք որ կառավարությունը մենք այսինքն պատրաստում ենք իրականացնել, ինչը լրացնելու է գրեթե մեր 90% այս պահին ունեցած երկու ջրավազաններում ունեցած դեֆիցիտը, և մենք այդ ծրագիրը իրականացնելու արդյունքում կարող եմ վստահ հայտարարել, որ գյուղատնտեսությունը նմանատիպ խնդրի առաջ չի կանգնելու, գոնե առաջիկա տարիներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արգելի գործընկերներ, ուզում եմ տեղեկացնել, որ երկու ժամյա ռեժիմի դեպքում 20 րոպե ընդամենը հարցը պատասխանը տեղելու, այսինքն բոլոր հարցտվողները չեմ կարծում, որ հնարավորություն ունենան նաև հաշվի առնելով
հարցերի քանակը առաջարկում եմ մենք կարծեւակերպենք հարցերը, որ բոլոր գործընկերները հասցնեն։